Բարև ձեզ, Կենտրոնի եթերում հուլիսի 21-ի անցուդարձն է։ Ես Արթուր Հակոբյանն եմ։ Առաջիկա օրերի ընթացքում կծանոթանանք օրվա ամենակարևոր ու քննարկված թեմաներին։ Միասին կթերթենք մամուլի ուշագրավ հրապարակումները։ Բուհ ընդունված դիմորդներն ու նրանց ծնողներն այսօր բողոքի ակցիաներ են իրականացրել գնահատման և թեստավորման կենտրոնի և ազգային ժողովի շենքերի դիմաց։ Դժգոհության պատճառը կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության սահմանած ընդունելության նոր կարգն է, համաձայն որի գերակայությունը տրվում է ընդունելության ցուցակում նշված առաջին հայտին։ Ակցիայի մասնակիցները պահանջել են բուհերում ավելացնել տեղերի քանակը և միջին ու բարձր միավորներ գրանցած դիմորդներին սողորելու հնարավորություն տալ։ Բուրջ ընդունված դիմորդները և նրանց ծնողները դիմում են հանձնել ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողովի նախագահին։ 7.5 բալով երեխեքին նստացնում համալսարան, բարձր ստացող 13, 15, 17, անգամ 18 բալով դուրս են մնացել։ Ինչա երկրորդը, տենց են կրթության մակարդակը բարձրացնում։ Եթե երեխան այսօր կոտրում է, տղեն նստի լացնի, որ իր տանջանքի դիմաց չի ընդունվի, որևէ տեղով չի ընդունվի, ինչքանա որքանով է մոտիկ, ինչքանով էս արդա, ինչի համար եմ ես հեղափոխություն արել, որ իմ երեխուն կործանես, կոտրես, ապագա զինվորին կկոտրեն, նման բան հնարավոր է։ Հիմա ինձ եկել է նամակ թափուր տեղով։ Թափուր տեղով 7.5-ը ստանայի գնայի դիմեի, այլ ոչ 17, հասկանում եք։ Ես ուզում եմ դառնամ թարգմանչուհի, բայց ինչ որ պատճառներով պետք է գնամ դառնամ ուսուցչուհի։ Որպես ես ամեն ինչի համահեղինակներից մեկը, դուք եք ձեր ժողովրդին օրդորեք, թող բարձրանան ավելի լավ սիրարների այդի միտեղ, որ ամեն մեկ սենց չի հասկացա, պարոն մայոր, որ 2 մետր հեռավորության վրա 2-2 հոգի կան անցնում են բոլորը սենց կան, չէ, չէ, պատի չկան։ Ոստիկանները Հանրապետության հրապարակի ձեռնաշխտաներով բերման են ենթարկել դիմակ չկրող 2 աղջկա։ Ոստիկաններից մեկը պարզաբանել է, որ ոստիկանները մոտեցել են դիմակ չկրող աղջիկներին, նրանք չեն ենթարկվել ոստիկանների օրինական պահանջին, դրա համար բերման են ենթարկել կենտրոնականի բաժին։ Նրա խոսքով ձեռնաշխտաները հագցնելու պատճառը նրանց ոչ ադեկվատ սպահվածն է եղել, դրա համար էլ ուժ են կիրառել ու ձեռնաշխտաներ հագցրել։ Իրավարտագիտը չի թույլ տալ իրականացնել։ Ինքը ձեռնաշխտանը չի հագցնել։ Ձեռնաշխտը հագցրել։ Բաշտարը ես ոչ ադեկվատ պահվածքն է։ Այսինքն ոստիկանության աշխատակներին մոտեցել են, հարվածել են, քաշքշել են, չանգրել են, դա պատճառն է։ Քաղաքապետի և թաղապետի խնդրահարույց ճաղապատմանը դեմ լինելու համար Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի տնորեն Աշոտ Բլեյանն ու քանդակագործ Վիգեն Ավետիսը բերման են ենթարկվել։ Պատճառն այն է, որ Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի հարևանությամբ գտնվող թիվ 53 մանկապարտեզը ցանկանում է ցանկապատ շարել և փակել հյուսիսային դպրոցից մայր դպրոց տանող ճանապարհը։ Բլեյանն ու ուսուցիչներն էլ նստել են այդ հատվածում և ի նշան բողոքի նստացույց են արել։ Ոստիկանության ներկայացուցիչը հորդորել է դադարեցնել հավաքը, ինչին Բլեյանը հակադարձել է. «Բայց ես ինչ եմ խախտել, պետք է ձեզնից հարցնեմ, թե որտեղ նստեմ»։ Ոստիկաններից մեկն էլ ասել է, «Դուք ձերբակալված եք ոստիկանության ծառայողի օրինական պահանջը չկատարելու համար» և բերման է ենթարկել։ Մի քանի ժամ հետո Աշոտ Բլեյանը և կրթահամալիրից բերման ենթարկված 2 ուսուցիչ ազատ են արձակվել։ Դուք իրավունք ունեք լրելու, իրավունք ունեք հարցաբանի ներկայացնել, ձեր իրավունքներն ու ազատությունները ժամանակապես սահմանափակված են։ Որպեսզի ռեսուրսը ծախսվի, աննկատ է։ Ո՞վ է դա ժողովը։ Եթե նկարում եք, կարող եք դառնալ։ Ո՞նց մի դաշտ չկա։ Այսքը մեկ այլ ծախսում է, դուք ծախսում եք այս իրավունքը։ Ինչ հետ է դարի առաջ դառնում դառնալ։ Այսքան նկատակ է դառնալ։
Տավ կլներ, որ այդքան արժանապատվություն ունենար Երևան քաղաքի իշխանությունը, քաղաքապետը, փոխքաղաքապետը, վարչական շրջանի ղեկավարը Մալացիա Սեբաստիայի, որ չպարտադրեր մեծականակ սովորողների, տարատարիք, բնակիչների, ուսուցիչների, որտեղ թաղամասի ճանապարհ է, այդպիսի արժանապատվությունը ստորացնող ճանապարհ։ Համարժանապատվությունն է ստորանում դրանից, որովհետև դե վերջի Երևանցի ես, Երևան քաղաքում ես էլի, համ էլ այդ ճանապարհը վտանգավոր է, որ ամեն պահի կարելի է ոտք վնասել եւ այլն։ Ոստիկանները մեզ հանգիստ կարային հրավիրեին ոստիկանություն, կանչեցին կարմիր բերետավորների, կարմիր բերետավորները ամենավերջի հանցագործների նման ինձ եւ Աշոտ Բլեյանին եւ եւս երեք ուսուցիչների երեխաների առաջ բերման ենթարկեցին։ Հունիսի 17-ին անցկացված Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի ռեկտորի մրցույթն ապօրինի է եւ շուտով նոր մրցույթ պետք է լինի։ Այս մասին այսօր հրավիրված ասուլիսի ժամանակ հայտարարել է տնտեսագիտական համալսարանի նախկին ռեկտոր Ռուբեն Հայրապետյանը։ Նա նշել է, որ հուլիսի 17-ին ռեկտորի ընտրություններից 1 ժամ առաջ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի փոխնախարար Գրիշա Թամրազյանը ԴԱՀԿ ծառայության շենքում է գտնվել, որից ռոպեներ անց հանվել է համալսարանի ռեկտորի մրցույթ անցկացնելու ԴԱՀԿ արգելանքը։ Այնուհետև նույն օրը փոխնախարարի մտերիմը Դիանա Գալոյանը ընտրվել է ռեկտորի պաշտոնում, ասել է Ռուբեն Հայրապետյանը։ Մշակույթի եւ սպորտի նախարարությունը հուլիսի 16-ին մրցույթի նախորդ վերազանցելով իր միաձորությունները եւ Մարկարյանով հայտարարություն է տարածում իր պաշտոնապետության կետին, որ հուլիսի 18-ին վաղը մրցույթը տեղի է ունենալ։ Այն դեպքում, երբ որ մրցույթի արգելանքը անվել է հուլիսի 17-ին ՌԱԿ-ի կողմից, այսինքն նախարարությունը զբաղվում է ինքնիրավչությամբ, տարածում է հայտարարություններ, որոնք որ իրականության չեն, ինչ գիտեի մենք, որ մյուս օրը վստահաբար կարդամ ես քարիսա իրականության ոգի դրում դարձի չի անում, եւ այստեղ ապա մենք գնում ենք ինքոստի առաջի մասին, թե մենք ինչ գիտենք, որ այդպեսի բան դեր ունենա։ Դժվար է բավական, որ 20 մետր օրնալով այսպիսի բան է հնարավոր, այս կրթական համակարգով, այսքան բացահայտ եւ այսքան անպատիժ։ Փաշինյանը ծանր խոսակցություն է ունեցել Վահե Գրիգորյանի հետ։ Արսեն Թորոսյանի թիրախներից մեկն էլ Հայաստանի ուռուցքաբանությունն է։ Ինքնահոսի թողնված համաճարակային իրավիճակը մնում է ծայրահեղ։ Այս ամենի մասին գրել է Մամուլը։ Առաջարկում եմ ծանոթանալ օրվա ուշագրավ հրապարակումներին եւ էլեկտրոնային կայքերի դիտարժան թեմաներին։ Իրատես Փաշինյանը ծանր խոսակցություն է ունեցել իր անձնական օգտագործման սահմանադրական դատարանի դատավոր Վահե Գրիգորյանի հետ, քանզի այս վիճակի տուժողներից մեկն էլ կառավարությունն է։ Պարապուրդի մատնված դեֆակտո խորճկնաժամ ապրող ՍԴ-ն չի կարողանում վավերացնել պետության համար կարևորագույն միջազգային պայմանագրերն ու փաստաթղթերը, ինչն էլ իր հերթին լուրջ ազդեցություն է թողնում առանց այն էլ ծանր վիճակում գտնվող հայաստանյան տնտեսության վրա։ Դեռ 1 տարի առաջ իրեն ՍԴ նախագահ հրճակած Վահե Գրիգորյանը, որը այդ 1 տարին առանց աչքի թարթելու բավականին բարձր աշխատավարձ է ստացել, գտնվում է ֆրուստրացիոն վիճակում, որովհետև հասկանում է, որ այդ ինքը չէ, ՍԴ նախագահ ինքն այդպես էլ չի դառնա։ Իրեն չեմ վստահում, որովհետև այսօր սահմանադրական դատարանում տիրող խորճկնաժամի եւ ընդհանուր դատական համակարգում ստեղծված վիճակի բուն մեղավորն ու պատասխանատուն ինքն է։ Իրավունք թերթը գրում է Թորոսյանի թիրախներից մեկն էլ Հայաստանի ուռուցքաբանությունն է։ Հայտնի է դարձել, որ եւս մեկ բուժհաստատություն, այն էլ նեղմասնագիտական ուղղվածության, փակվելու է ստանդարտ դարձած օպտիմալացման անվանտակ։ Այսինքն այն նույն ժամանակահատվածում, երբ առողջապահության նախարարությունն աղմկում է, թե երկրի հիվանդանոցային հզորությունները խիստ անբավարար են, ավելին փորձում է այդ պատրվակի անվանտակ օգտվելով արտակարգ դրության այսքան երանելի առավելություններից իրենով անել նաեւ մասնավոր կլինիկաները։ Կողքից աննկատ այդ նույն հիվանդանոցները
շարունակում են փակել։ Խոսքն այս անգամ Գյումրու ուռուցքաբանական դիսպանսերի մասին է։ Առողջապահական մի այնպիսի ուղղվածությամբ, որն ամենամահաբերներից է, ընդ որում անգամ պաշտոնական վիճակագրությունն է այստեղ արձանագրում մահացության աճ։ Իսկ ահա Թորոսյան Արսեն կոչվածը, որը չմոռանանք, դեռ անձնական պատասխանատվություն է կրելու կորոնավիրուսից Հայաստանի 859 քաղաքացու մահվան համար, ահա այսպես էլ պայքարում է կորոնավիրուսի դեմ բուժհաստատությունները փակելով։ Պատճառաբանությունը նույնն է. 2019 թվականի ապրիլին առողջապահության համաշխարհային կազմակերպության քաղցկեղի հետազոտման միջազգային հետազոտության մասնագետները եւ այլ կազմակերպությունների ներկայացուցիչներ եղել են հիվանդանոցում, կատարել ուսումնասիրություններ եւ տվել են անբավարար գնահատական։ Իսկ ահա ուռուցքաբանական դիսպանսերի տնօրեն Վալերիկ Շիրինյանը հայտնել է, որ այդ անբավարար ասվածը շենքային պայմաններն են։ Այսինքն Արսենի այդքան սիրած ԱՀԿ-ից եկել են, ասել են, այսինչ հին շենք է, ու Թորոսյանը որոշել է փակել։ Իսկ պատկերն ավելի ռեալ հասկանալու համար համակարգի մեր աղբյուրը հուշեց, որ պետք է իրավիճակին ավելի ընդլայնական նայել, այսինքն թե կոնկրետ ինչն է Թորոսյանը օպտիմալացնում։ Նախ նեղ մասնագիտական բուժհաստատությունները, թեև դրանք ուղված են ամենամահացու եւ դրսում թանկարժեք բուժում պահանջող հիվանդությունների բուժմանը, այսինքն դրանք փակելուց հետո մեր քաղաքացիներին կմնա կամ մնալ առանց բուժման դրա հետևանքներն աչքի առաջ ունենալով, կամ մեկնել արտերկիր, որի հնարավորությունը մի քանիսն ունեն, ասաց աղբյուրը։ Հաջորդ թիրախը ծննդատներն են՝ ծնելիության անկում եւ մահացության աճ, պատկերն ամբողջացրեց աղբյուրը։ Ժողովուրդ, վարչապետի հանձնարարությամբ արտակարգ դրությանն առնչվող նոր օրենք է մշակվում։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով այս օրերին ակտիվ աշխատանքներ են ընթանում արտակարգ իրավիճակների մասին օրենսդրության կատարելագործման ուղղությամբ, որպեսզի հաջորդ ամիս երկարաձգվի ոչ թե արտակարգ դրությունը, այլ փորձեն շարունակել կորոնավիրուսի դեմ պայքարը արտակարգ իրավիճակների մասին օրենսդրության շրջանակներում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը դեռ հուլիսի 7-ին տեղի ունեցած ճեպազրույցի ժամանակ նշել էր այդպիսի փոփոխության կարևորության մասին, նկատելով, որ արտակարգ դրության ռեժիմն անվերջ չի կարող պահպանվել։ Արտակարգ իրավիճակների մասին օրենսդրությունը կփորձեն կատարելագործել այնպես, որ արտակարգ դրության ռեժիմի վերացման պայմաններում մենք կարողանանք գործիքներ ունենալ, արտակարգ իրավիճակների ռեժիմում որոշակի հակահամաճարակային քաղաքականություն վարել, նշել էր նա։ Եվ ահա ժողովուրդ օրաթերթը տեղեկացավ, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանն արդարադատության նախարարությանը հանձնարարել է նորմալ աշխատել եւ այնպես անել, որ օրենսդրության մեջ բացեր չլինեն։ Մեր տեղեկություններով արդարադատության նախարարությունում այս օրերին բուրըն աշխատում են, որպեսզի կարողանան կարճ ժամանակահատվածում ներկայացնել նոր նախագիծ։ Իրավունք. Թավշյա իշխանություններին դուր չի գալիս ԲՀԿ-ական երիտթևի ակտիվությունը, որոշ ներկայացուցիչների ԱԱԾԿ հրավիրեն։ Բոլորին քաչ հայտնի է, որ գործող իշխանության թիրախում վերջին ամիսներին Բարգավաճ Հայաստան խմբակցությունն է, մասնավորապես Գագիկ Ծառուկյանը։ Ինչպես տեղյակ են շատերը, գործող իշխանությունները սիրում են պարբերաբար թիրախավորել տարբեր քաղաքական, նաև ոչ քաղաքական ուժերի, եթե խոսքը վերաբերում է այլակարծությանը։ Մեր տեղեկություններով քննարկվում է ԲՀԿ-ական երիտասարդական թևի որոշ ներկայացուցիչների ԱԱԾ հրավիրելու և հարցաքննելու հարցը։ Փաստ. Ինքնահոսի թողնված համաճարակային իրավիճակը մնում է ծայրահեղ, դրան էլ տնտեսական խնդիրներ են գումարվում։ Ներկայումս ամբողջ աշխարհում ճգնաժամային իրավիճակը շարունակվում է, իհարկե արդեն կան երկրներ, որոնք հետ համաճարակային վերականգնման փուլում են, սակայն Հայաստանը շարունակում է մնալ այն պետությունների ցանկում, որտեղ գնալով ավելի է բարդանում իրավիճակը։ Համաճարակի տեմպերի նվազում մեզանում չի նկատվում, վարակը շարունակվում է տարածվել նախկինի պես, ամեն օր մի քանի հարյուր մարդ վարակվում է, ավելի ստույգ մի քանի հարյուր վարակակիր է հայտնաբերվում, ցավոք վերանում է նաև մահերի քանակը։ Տեսանելի չէ, թե իշխանությունները ինչ լուծումներ են առաջարկում, որպեսի հնարավոր լինի զսպել վարակի տարածման տեմպը։ Այն տպավորությունն է ստեղծվում, թե ամեն ինչ թողնված է ինքնահոսի, բավարար համարելով այն, որ քաղաքացիները պետք է պահպանեն հակահամաճարակային կանոնները։ Ճիշտ է, հայ-ադրբեջանական սահմանին տեղի ունեցած ընդհարումները հանրության ողջ էներգիան կլանեցին իրենց վրա, բայց համաճարակային իրավիճակը Հայաստանի համար, ինչպես տեսնում ենք, մնում է ծայրահեղ։ Համավարակի ստեղծած տնտեսական դժվարություններին էլ գումարվում են նոր հարցեր, որոնցից առաջնահերթը գազի գնի թեման է։ Չնայած քաղաքացիների համար գազի գինը չի բարձրանում, սակայն կապույտ վառելիքը հուլիսի 19-ից թանկացավ խոշոր սպառողների, ջերմոցային տնտեսությունների և վերամշակող կազմակերպությունների համար։ Իսկ սա նշանակում է, որ գազի թանկացմանը զուգահեռ աճելու են խոշոր սպառողների, ջերմոցային տնտեսությունների և վերամշակող կազմակերպությունների արտադրած ապրանքների գները։ Բացառված չէ, որ արտադրողները, որպես իրավիճակի լուծում, ստիպված լինեն գնալ այնպիսի ցավոտ քայլերի, ինչպես օրինակ աշխատակիցների կրճատումն է կամ բիզնեսի օպտիմալացումը։ Գազի գնի բարձրացումը սպառնում է նոր գնաճային ֆոն ստեղծել, և հիմնական ծանրությունն այս անգամ ևս ընկնելու է սպառողների վրա, սակայն նրանց եկամուտները կտրուկ նվազել են, և նրանք այս իրավիճակում ի վիճակի չեն նույնիսկ փոքրինչ թանկ վճարել, թե կառավարությունն ինչպես է կարողանալու մեղմել գազի գնի թանկացման գնաճային ճնշումն ու մյուս բացասական հետևանքները, դեռևս դժվար է կանխատեսել։ Բացի այդ, ընթացքում կարող են գյուղացիների և արտահանողների համար նոր խնդիրների հայտ գալ,
որոնք կարող են լինել չնախատեսված եւ անակնկալ։ Այսպիսի իրավիճակ առաջացավ, երբ Ռուսաստանի տարբեր քաղաքների, մասնավորապես Մոսկվայի գյուղմթերքի շուկայում Ռուսաստանի ադրբեջանցիները ամեն կերպ խոչընդոտեցին, որպեսզի հայերը ՌԴ տեղափոխած գյուղմթերքը չկարողանային իրացնել ռուսաստանյան շուկաներում։ Իհարկե, հայ գործարանները փորձեցին հայկական գյուղմթերքի խնդրի համար այլ ընտրանքային լուծումներ գտնել, բայց անհրաժեշտ էր, որ Հայաստանի իշխանություններն ավելի արագ արձագանքեն եւ խնդրի համար լուծումներ առաջարկեն, որ այլ ընտրանքային տարբերակների կարիքը չլիներ։ Առանց ժամանակ կորցնելու Հայաստանի իշխանությունները համապատասխան խողովակներով պետք է Ռուսաստանի իշխանություններին ներկայացնեն, որ հայաստանյան վաճառողների իրավունքները ոտնահարվում են, իսկ ԵԱՏՄ-ի կարգավիճակը նախատեսում է անդամ երկրների տարածքում ապրանքների եւ ծառայությունների ազատ տեղաշարժը, այնպես որ Հայաստանի ներկայիս ղեկավարությունը կոնկրետ խնդիրներով պետք է զբաղվի ու երկիրը դուրս հանի ստեղծված դժվարին իրավիճակից, թե չէ ամենառիթով նախկիններին կամ ընդդիմությանը մեղադրելով ոչնչի հնարավոր չէ հասնել։ Այսպիսին էր ուլիսի 21-ի անցուդարձը, հետևեք մեզ ամեն օր Էպիկենտրոնի թողարկումից անմիջապես հետո, կներկայացնենք մամուլի ուշագրավ հրապարակումներն ու կքննարկենք սոցիալական ցանցերի ամենահետաքրքիր գրառումները։ Ես Արթուր Հակոբյանն եմ, ցտեսություն։